Սասնա Ծռեր, Բ հատոր, մասն երկրորդ, խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ժ. Է պատում։ Սասնա Ծռեր։ Պատմեց ապարանցի Բարսեղ Սահակյանը։ Գրի առաւ 1912 թվականին Երվանդ Լալայանը։ Դավթի կռիվը Մսրա Մելիքի հետ։ Էդ տղեն լավ պահեցին, մենձացավ, եղավ 7 տարեկան։ Առաւ ուր ձեռն էտ ու անեղ, գնաց նեճիր ջարդելու, գնաց ջարդեց։ Տեսավ, որ չէր կարե բռնե, կփախներ, սկսեց պատ շարել, հմալ շարեց, որ երկու կողմ թողեց դարգյախ, անուն դրեց Ծովասար։ Աշուն նեճիր ջարդեց, ամեն տան 7 նեճիր հասավ, ամեն արին ղավուրմա Մհերին օրհնեցին։ Մհեր ելավ գնաց սար էլի մեջ խարաջ կապեց։ Մի անգամ մեկ թայ ոսկի առավ, կապեց մեկ բեռ, բերեց ուր տուն։ Էս տեղի անուն դրեց Ճապաղ ջուր։ Ընկավ երկիր Փահլվանթենի։ Զորպա էր, ամեն կողմ խարջ առավ։ Գնաց Մսր, տեսավ, որ մե որբևերի կնիկ իրան ուրիշ տեղ ղոնաղ չեն առնե, էտի առավ։ Տարավ մելավ պատվեց, ղազան մի ջուր դրեց, տաքցուց, Մհերին լողկցուց, տեղ թալեց, ինքն էլ պառկավ քնավ ծոց։ Մհերն ելավ էտոր սիրեկան։ Ամեն անգամ հա կերթեր, հա կիկեր։ Մեկ տարի մնաց, մի տղա ելավ իտոր։ Անուն դրին Մսրա Մելիք։ Ջուհապ տարան Սանասարին, թե քու տղեն եկավ տուն։ Հեր բռնեց, տղեն կարգեց։ Տղեն որ կարգեց, մեկ տարի մնաց, երկու, տղին մեկ տղա եղավ, անուն դրին Ցռան Վեգև։ Սանասար ելավ, քեռի Թորոսին էլ կարգեց, տարին ընցավ, վախճանավ։ Մհեր նստավ թագավոր։ Մհերին մեկ տղա եղավ, անուն դրին Ձենով Հովան։ Մնաց մե տարի, քեռուն էլ մե տղա եղավ, անուն դրին Խոր Մանուկ։ Մե տարի մնաց, Մհերին լե մե տղա եղավ, անուն դրին Ճնճղա Փոքրիկ։ Էտի մնաց մեկ-երկու տարի, էտցավ, երկու կնիկ լե մնացին երկու հոգով։ Մեկ Մսրա կնիկն էր, մեկ լե Սասունա։ Մսրա կնիկ աղջիկ բերեց, Սասունա կնիկ տղա բերեց։ Անուն դրին Դավիթ։ Էդ տղի ձեռն էր խփուկ էր։ Ինչ խդար էր, ինչ կրցան բացին։ Հերն եկավ, բացեց, տեսավ, մատների մեջ լերթ-լերթ արուն էր, ըսեց. «Դու շատ զորպա պտի ելնես»։ Մսրա Մելիք մենձցավ, 15 տարեկան դարձավ, ընկավ երկիր, փահլվնութեն երեց, ամենին հաղթեց, ամենին խարճ առավ, ուր հոր չէ, ուրիշ թագավորներուց։ Հետո եղավ, որ կես տարին Դավիթին թմմավ, Դավթի մեր ընկավ մեռավ։ Հերն ասեց. «Իմ ղոչաղ տղեն էտա, վիր տամ, որ ծիծ տա պահա»։ Ասեց. «Պետք ա տանիմ, իմ մեկ էլ կնկան տամ պահե»։ Չորս տղին վերցուց բերեց Մսր, Մսրա Մելիքն ու մերն եկան առաջ, առան, գնացին տուն, կնիկ հարցուց, թե՝ «Մարդ, դու ամեն օր կիկաս երթաս, տղեքն ինչի՞ ես բերե»։ Ասեց. «Տղեն եղեր ա ծծմեռ, մեր մեռերի բերերիմ, որ ծիծ տաս»։ Ասեց. «Է, իրեք տղեն ինչի՞ համար ես բերե»։ Ասեց. «Բերերիմ, որ Մսրա Մելիք պահա»։ Մսրա Մելիք կայնուկ էր սրախ, եկավ առաջ, ասեց. «Քու տղեք մեկ-մեկ գոմեշ կուտին, ես չեմ կանա պահի»։ Ասեց. «Մուֆթա չեմ տա պահել, Ծովասար, Ճապաղ ջուր կիտամ քզի»։ Ասեց. «Կպահիմ»։ Երեք օր մնաց տղեկներու մոտ, էլավ գնաց, էլավ գնաց ուր տուն, մե տարի մնաց հիվանդ, ընկավ Մհեր մեռավ։ Սուգ կապեց քեռի Թորոս 7 տարի, սուգ կապեց, օրեն մեկ պատարակ կեներ, հարիր ջան կիկեր, մեկ պատարակ կեներ։ 7 տարին թմմավ, աղքատացավ քեռի Թորոս։ Հալի որսան Սասունի տղեկն ու աղջիկներ, եկան քեռի Թորոսի սուգ հանեցին, Ամենք թղուրանց հարսանիք ենին։ Քեռի Թորոս մեկ ծառ դրեց ուր թևի վրա գնաց Մսր։ Մսրամելիք ուր մեր եկան առաջ տարան տուն։ Երկու օր պահեցին, հարս ըսեց. «Ինչի՞ համար ես եկե»։ Քեռի Թորոս ըսեց. «Եկեր եմ տղեկներ տանիմ»։ Մսրամելիք ըսեց. «Պետք ա իմ թրի տակով անցնին երթան»։ Քեռի Թորոս ըսեց. «Դու մենծ ես, ըտոնք պստիկ, ի՞նչ պիտի ենին քեզի, թող թրի տկով անցնեն, վնաս չկա»։ Լավ կերակուր եփեց, կերան, պրծան, ելան, որ երթան, Մսրամելիք թուր բռնեց, բռնեց, որ տակով անցնին։ Ցռան Վեգև, Ցենով Հովան, Ճնճղա փոքրիկ, իրեքն էլ անց կացան թրի տակով, Դավիթը չգնաց, կայնավ շատ հետացավ։ Քեռին աճղեց, մեկ գմփ զարկեց, փախավ, ոտն առավ քար, կրակ ցխաց ոտի մոտեն։ Մսրամելիք կրակ տեսավ, վախցավ, թուրը ցածրցավ, Դավիթ թռավ, վերևով անցավ։ Քեռի Թորոս առավ տղեկ, գնաց։ Գնաց հասավ Սասուն, Ցռան Վեգև պսակեց, դրեց թագավոր, հոր խարջ ու խարաջ առավ, Ցռան Վեգև փարդա էր կապե, դիվան կեներ։ Մարդու երես չէր իրիշկե, Ցենով Հովան երեց հովիվ, Ճնճղա փոքրիկ երեց գառնարած։ Ճամփեց Դավիթ, նորընծա տերտեր կար, սանահեր էր, ընդրակուշտ ուսում առնելու։ Ցերեկ կերթեր, հորթեր, իրիկուն ուսում կառներ։ Շատ չար տղա էր, հորթերուն վնաս գիտեր։ Քեռին իրան կքրֆեր, թե հալխի հորթերուն վնաս մի տա, չէր անկաճենե։ Օրերից մեկ օր Դավիթ գնաց մե ղարիբ մարդու ռաստ եկավ։ Հորթարած էր, էն էլ հորթ կպահեր։ Էն մարդ վախեցավ Դավիթից, երկու փետ տնկեց, հով շինեց, ըսաց. «Դավիթ, արի դու պառկի, ես հորթեր կպահեմ»։ Մե շաբաթ, երկու պահեց, մեկ օր մեկ աղվես Դավիթի հորթերի միջից փախավ։ Դավիթ լարեց, տարավ Սասուն, տարավ մտավ մե ռեսի մարակ։ Գնացին քեռուն ըսեցին, թե քեռի, մե աղվես ա լարե բերե Դավիթ։ Քեռին եկավ, հետ կռվավ, թե քեռի, դու խապար չես, ռեսի բալակ հորթիկն էր, ուր տիրում արակ կիներ, եկավ մտավ մարակ։ Բանլիկ բերին, մարակի դուռ բացին, թռել էր աղվես, էլեր էր առիկ։ Դավիթ կոպալ բերեց, զարկեց, բերեց ցած։ Քեռին ըսեց. «Լավ եղավ, է, դու փոստ կծախեմ, կենիմ քեզի արխալուղ։ Դու գնա հասի հորթերուն»։ Գնաց հասավ հորթերուն։ Մեկ ամիս մնաց, մեկ օր գնաց, տեսավ, ընկեր չէր եկեր էր։ Սիրտ պատռվավ, ըսավ. «Չելի ընկեր չկա, մնամ մենակ»։ Տեսավ, որ ընկեր հեռու տեղից հորթեր քշեց եկավ, վազավ, գնաց առաջ, գնաց առաջ, ըսեց. «Ինչի՞ համար դու հետացար»։ Ըսեց. «Սասմա ժամ էր եղե, հարիսա տանին ուտեն, պետք ա մեկ աման ուտինք, մեկ էլ բերինք քզի համար։ Ուշացավ, թողի եկա»։ Ըսեց. «Դու հորթեր տար, ես կերթամ կբերեմ»։ Պետք արած մի հարիսա դրուկ էր, գերեզմններ, եղն էլ կշտի հետն էր։ Չֆայմավ, թե եղ վերցներ հետ, շերեփ դրեց հարիսի մեջ, կոպա լեցկեց կանթ, էրեց որ թալեր շալակ, օղլուշախ կախվավ մոտից, մի տղամարդ եկավ, ըսեց. «Սասունա ծուռնա, թող տանա, կզարնա, կսպանա»։ Ըսեց. «Էդի ամենուց խեր ա, թող տանա ինք ուտա»։ Վերուց էդ հարիսեն գնաց։ Քիչ ամպ էր ըլե, անձրև թալեց։ Եկավ ընկերոջ մոտ, տեսավ ընկեր գիլեր։ Բղեկ դրեց կողքի հետ, ըսաց. «Հենչի՞ գիլաս, արի հարիսա ուտինք»։ Ըսեց. «40 հարամի եկան, 40 հորտիկ տարան, գեղցիկ իմ հաղ կկտրին, ինձ լե նեղութեն կիտան»։ Ըսեց. «Դու աղին ու եղին հմար գիլաս, արի ուտենք, իրիկուն գնա աղն ու եղը կեվրեն»։ Կերավ պրծավ, մե շերեփ թողեց ընկերոջ համար։ Կշտացավ, ըսաց. «Էն ի՞նչ հարամի էր, որ ըսեցիր հորթեր տարան»։ Ըսեց. «Բա, 40 հարամի եկած, 40 հորթիկ տարած ա»։ Ըսեց. «Արի էս հարիսեն կե, ես կերթամ հորթեր կբերեմ»։ Գնաց։ Տեսաւ, որ 40 հորդիկ լէ քերթած են, լցած են յոթ կանթեն ղազան, 40 դեւ լէ պարկուկ են։ Գելան որ կռիւ ընեն, քաշեց 40 կոպալ զարկեց, 40 դեւ լէ սպանեց, մսեր թափեց, 40 կաշին լցեց ղազան, կոպալ էցկեց, կանթ շլակեց, առաւ գնաց մեկ երիդուռ։ Տեսաւ, որ մէ մեծ քար տուած էր էդ երիդուռ, քար թալեց դեն, դուռ բացեց, տեսաւ կո մի քանի բազրկան են թալնած բերած էդտեղ։ Գնաց տեսաւ մեկ լաւ քուռակ առանձին մենակ։ Ըսեց. «Քեռի, մալ դովլաթը մեն քեզի, քուռակն ընձի»։ Իրեք անգամ խրար կտրեց, թե մալ քզի, քուռակն ընձի։ Նոր էլաւ երիդուռ ծածկեց, առաւ էն ղազան գնաց, տարաւ էնտեղ, որ պատարագ կերեն, ղազանը թարթկեց, ըսեց. «Եկեք ձեր հորթերու կաշիկ ջոգեք, հարամիկ տարած են, մորթած են, գացեր եմ, կաշիկ բերած եմ, տեսեք թամամ ի»։ Ըսեց. «Իտա ղազան կվերուք մսի տեղ»։ Ըսին. «Թավի, շնորհակալ ենք, կվերունք»։ Թե իմ ընկերոջ հաղ չեք կտրի, չէ, ըսին, մեկ-մեկ կոտ լէ ավելի կի տանք։ Շնորհակալ եղաւ էդ ու վրեն, ետ դարձաւ։ Գնաց տեսաւ ընկերը նստեր էր, գիլեր։ Ըսեց. «Ինչի՞ գիլաս»։ «Ղազան տվեր իմ մսերու տեղ, 40 կոտ քարի ավել եմ առել»։ Ըսեց. «Էլ իմ հորթեր ջոգա, ես երթամ»։ Ըսեց. «Դավիթ, չէ՞ որ կեսօր է, վաղ չի»։ Ըսեց. «Կուզես մեկ կոպալ էլ քզի զարկիմ»։ Տղեն էլաւ հորթեր ջոգեց, քանի օր հետ կերթեր, ձեն չերեց։ Ետի օր ընկեր դարձաւ, մեկ-մեկ զարկեց, հորթերը սպանեց, ջուհապ գնաց քեռուն։ Թե քեռի, էլի օր Դավիթի հերս բռներ է, ջուրի հասնիս մեկ հորթ սաղ չի թողա։ Քեռին վազման եկաւ, շան որդի, պլեչ կերի տղա, ասեց, խալխին ինչի վնաս կի տաս։ Ասեց. «Քեռի, մալ դովլաթը մեն քզի, ջանավարն ընձի»։ Քեռին իմացաւ, որ մալ ապրանք էր գտե տղեն, տարաւ գեղ, ըսած. «Բռնինք, թե մեկ-մեկ հորթիկ սատկեր էր, թազա հորթարած բռնեք ձեզի»։ Իրիկուն ցռան վեգեւ քեռի Թորոս, ձենով Հովան, ճնճղա փոքրիկ, խոր մանուկ, Դավիթ, բիրադի իրար հետ գացին, գացին ձորու բերան, լուսնակ էր։ Ցերեկ արև զարկեր էր, թևեր ուռածին։ Ցռան վեգեւ տեսաւ, վախցաւ, ըսաւ. «Քեռի, շան որդի, պլեչ կերի տղի փոր ծուռաղիկ կա, մզի կի տա ջարդել»։ Դավիթն եկաւ առաջ, ըսեց. «Ես էնոնց կենդանից չեմ վախեցե, դու սատկուկից ինչի՞ կվախնաս»։ Էլավ գնաց էն ջանտկներ գլորեց, գացին ընկան ձորը։ Գացին իջան երիդուռ, դուռ բացին, գնացին ներս, տեսան, որ դովլաթ Թևաթորոս թագավորի դովլեթեն շատ էր։ «Քեռի», ըսաց Դավիթ, «ես մալ դովլաթ քզի, էս ջանավար ընձի»։ «Որդի», ըսեց, «վնաս չկա, թող քու խոսք եղնի»։ Դավիթ գնաց երկու-իրեք բեռ ոսկի լցրեց, ուր չեպ, ըսեց. «Սլիկ պլիկ ա, տանիմ խաղամ»։ Գնաց քուրքու նոխտեն բռնեց, քաշեց դուս, քեռի Թորոս, ցռան վեգեւ, ձենով Հովհան, խոր մանուկ, բեռներ բարձան, բերին լցին տուն։ Առավոտուն Դավիթ ձին հեծավ գնաց ժուռգալու։ Մեկ-մեկ լոր կզարկեր, կբերեր, կուտեր, մեկ քյասիպ մարդ յոթ կորի կորեկ էր ցանե, ջրեր էր, էլեր էր, ջուր կդրեր։ Դավիթն առավ ձին, մտավ մեջ, չորս կորին ավերեց։ Տերն եկավ, ասեց. «Շան որդի, պլեչ կերի տղա, բեռ մի դեկ քու փոր չի կշտացու, թե մսրամելի քու հերն ու մեր անիծերի, զոռ ունիս, գնա ընդոնք ջարդա, քու հոր ապրանք կե, ինչի ես եկե եթմներու հաց կտրեր ես»։ Ըսեց. «Գնա ծովասար, ջարդան նեճիր, օրդու տիզ գեղլե հետ»։ Ըսեց. «Քեռի, ինձ մի անիծի, արի քեզի սլիկ պլիկ կի տամ»։ Մարդ կվախեներ, եկավ, մոտեցավ, մեծ ճանկ ոսկի տվեց։ Ընրա ճանկ կիքեր մի լիտր, ըսեց. «Գնա ծովասար, դռներ փակա, ես մտնիմ մեջ ջարդիմ, ես չեմ գինա։ Մտաւ մեջ ջարդեց, գեղեւի գնացին բերին, ամեն տան յոթ նեճիր հասաւ, ամեն ներեցին խավուրմա, Դավիթին շատ օրհնեցին։ Ետոխտ աղջկա տեր քյասիբ մարդ տարաւ, կուշտ կերաւ, եկաւ ըսեց. «Արի եթանք ճապաղջուր խարջն առնենք, քանի մսրամելիք չէ կերա»։ Դավիթ ըսեց. «Եթանք»։ Ըսեց, որ երթանք, կսին Դավիթ քյասիբ ցերի, երեխա, տղայ, մեկ քանի տիկ ժաժիկ, մեկ քանի կոլի կոչխար տանք, թող եթա։ Չառնես, օխտը տարվա խարջ ուզա, օխտը բեր ոսկի։ Էլան գացին։ Էլան գացին, Դավիթ երկու ոտք դրեց, մեկ սոլ օխտ բեր ոսկի մե անգամ ուզեց։ Բերին մեկ քանի տիկ ժաժիկ, մեկ քանի կոլը կոչխար, տվին, ըսին շատ ա, շատ համար է, քիչ ա, քիչ համար է։ Քու հոր վախտ հարուստ ինք, հիմի քյասըբ ցեր ինք։ Մսրամելիք մզի ավիրեր ա։ Դավիթ ըսեց. «Մսրամելիքի հերն անիծվի, ինչ դարդ ունիմ, ես իմ յոթ տարվա խարաջ կուզեմ»։ Զարկեց մեկ քանի մարդը, սպանեց, բռնեց, յոթ բեր ոսկի առաւ, էլը իրա տեղից փախավ գնաց։ Ձեն գնաց Մսրամելիքին, թե Դավիթ ճապաղջուր, ծովասար ավիրեր ա։ Ասեց. «Ինձի չի պատկանա, ես երթամ կռիվ, ես մենձ եմ, էնի երեխա ա։ Ասեք, պերհաճ երթա, էնտոր գլուխ բերա, իմ քուր կիտամ ընտուր»։ Պերհաճ 20 ձիավորով էլավ գնաց։ Գնաց տերտերի դուռ բռնեց, որ Դավիթ կերթեր ուսում կառներ, գիտեր, որ էնդեղ քնած էր։ Կերթեր, որ քնած տեղն սպաներ։ Գացին տերտերին բռնին, մի աղջիկ կար, վազավ Դավթին ձեն տվեց, թե Դավիթ էլի տերտերոջը սպանեցին, ասեց. «Աղջի, դու դարգյաս զարկ, ես կոպալ առք են իջում»։ Աղջիկ դարգյաս զարկեց, Դավիթ կոպալ նռավ էլավ դուս, 20 ջանին 20 կոպալ զարկեց, բռնեց պերհաճին, դրեց գետին, 32 ագրեն քաշեց, զարկեց ճակատ, քիթ ու մռութ կտրեց, դրեց ճամփու, ըսեց. «Գնա, սա էդի քիչ ա, թող շատ գան»։ Պերհաճ մենակ գնաց Մսրամելիքի մոտ, վախցավ Մսրամելիք։ Խոսբադին կար, աչք ուներ Մսրամելիքի քրոջ վրա, եկավ, ասաց. «Քուրդ տուր ընձի, ես երթամ բերեմ»։ Առավ 40 ձիավոր գնաց, սասնեցի մեկ աղջիկ բերացին մսր։ Ետի մեկ քանի օղրու շաղ առավ, գնաց ջրի վրա բուրդ լվանալու, տեսավ Խոսբադուն, ըսեց. «Խոսբադի, դե՞ր կերթաս»։ Ըսեց. «Կերթամ, լավ-լավ կովեր բերեմ կթան, լավ եզներ կբերեմ լծան, մանտր կնկտիկ կբերեմ էրգան կաղան, պետ կնկտիկ կբերեմ ուխտեր բառնան»։ Ըսեց. «Գնա, թե ետ դարձար, քո պատասխանդ կիտամ»։ Իմալ որ պերհաճու գլոխ օին հանին, էն թավուր էլ Խոսբադուն հանին։ 40 ջանը սպանեց, իրիկուն երկու ատամ քաշեց, զարկեց ճակատ, ըսեց. «Գնա, թող շատ գան, էդ ի՞նչ ա»։ Սասունցի կնիկ առավ, որ ընկեր տան, գնաց ճամփու վրա. «Խոսբադին, էն օր գացիր քծքել գազան, դարձար էկար քնչշուն վազան, փռչլիկդ կթափի գարնան թան»։ Խոսբադին ըսեց էդ կնկան. «Գացի Սասունաբան, չեմ գինա, թե մարդ էր էլ է դիվանական, գարնան էլման գետեր որ էլան, ընդոնց պլորներ քեզի կուգան արմաղան»։ Խոսք գնաց Մսրամելիքին։ Մսրամելիք թուղթ ճամփեց, աստղ էր զնկացուն, արևելոց թագավորն էր, իրա ղոշունով եկան։ Մեկ թուղթ լե ճամփեց հարավային կողմ, Դավիթի հորողբոր տղեցներուն, Բաղդասարի թոռներուն, իրանց ղոշունով եկան։ Մեկ թուղթ լե ճամփեց արևմուտք, Հալբու խալիֆին, էն լե առավ, իրա ղոշուն եկավ։ Մսրամելիք ամեն ղոշուն առավ, եկավ, որ աստղերին հեսապ կար, չադրներին հեսապ չկար։ Գնաց հարսներուն հարցուց, թե էդ ինչ բան ա, հարսները ըսեցին, թե Դավիթ շատ վնաս ա տվե քեռի, Մսրամելիքն ա եկե կռիվ, ըսեց. «Էս շան որդին երեխա ի, ինչպե՞ս ճամփենք, երթա կռիվ ենա»։ Ճամփեց, ղանչեց Դավիթին, բերեց տերտերած տնից, ըսեց՝ «Էդ ի՞նչ օյին ես հանե»։ Ըսեց՝ «Քեռի, էտօր հերն անիծվի, ես իմ հոր մալի դավին կենեմ, էտի վիր դավին կենա»։ Ըսեց՝ «Գնա քու հոր գուրզն ու քյուլլեն բեր»։ Գնաց, ցռան վեգև խետ կռվավ, ըսաց՝ «Դու ի՞նչ ես, որ էրթաս կռիվ անես»։ Քեռին եկավ ցռան վեգևի օթաղ, դիվանի մեջ, վեգև էրթիկներ հողեր էր, դռներ փակեր էր վախից։ Քեռին որ եկավ ցռան վեգև ելավ կայնավ, ըսեց՝ «Շան որդի, դու կվախնաս, դուռ էրթիկ փակեր ես, էնի առանց կռվի ետ չի դառնա, թող Դավիթ էրթա սպանվի, պրծնենք»։ Գնաց Դավիթ, չկարացավ գուրզը կպրե կարասի մեջեն հաներ։ Վեգևն եկավ, մեծ ճկուտ թալեց հանեց, քեռին ասաց՝ «Տղան երեխա ի, վախենամ սպանվի»։ Բերեց մեկ հնար բանցուց, օր մեկ ժամ շարել տեր, մեկ օր պրծներ, պատարագ էներ, որ Դավիթ էն օրը սպաներ։ Բերեցին, հիմն էրեցին էդ ժամու։ Մեկ կարմիր պուտուկ մեջեն ելավ, մեկ հատ սպ նիշան կար մեջ։ Տղան առաջ օր հոր շորերը հագավ, ինչ որ մատղաշ երեխեն մենց մարդու շոր հագնի։ Էն վախտ նոր սպ նիշան համբուրեց, դրեց ծոց, ինքան լցվավ, օխտը մատաղ էրեց քեռի, տղին ճամփեց կռիվ։ Դավիթ ըսեց՝ «Քեռի, մի մարդ ճամփա ձին բռնա»։ Ասեց՝ «Սպ նիշան հետդ ա, բոլա քզի»։ Գնաց հարցուց, թե աղի չադր որ մեկն ա, տվեցին նշանց։ Գնաց աղի չադր գտավ, տեսավ, որ մսրամելիք ուր մեր, ուր քուր քնած են։ Օր կշնչին, չադր կբարձրաներ, էն վախտ օր շունչ կքաշին, կգեր խփեր վրեներ։ Տեսավ, ընդունք քնուկին։ Իրեն համար էլ չադր զարկեց, պառկավ քնավ։ Էտի օր քնավ, մսրամելիք իմցավ, տեսավ, օր մե թազա չադր եկերի, դատեղ զարկերի։ Էն վախտ նոր կշնչար, չադր վրայից կբարձրանար, շունչ նոր կքաշա, չադր կիգա, կխփվի վրեն։ Ճամփեց ուր քրոջ, թե գնա ոտներ, տի գոգդ մաժա թող քնի։ Օր իմցավ, խանչագա խաց ուտենք իրար հետ։ Քուր գնաց Դավթի ոտներ դրեց գոգ, մաժեց։ Դավիթ իմցավ քուր, ըսեց՝ «Ախպեր կխանչա»։ Իրեք օր եկավ, նստավ, խետ կերավ, խմեց։ Լուսուն օր լուս բացվավ, չադր պլոլեց, դրեց քարի տակ, տեսավ, որ օր քուր եկավ, օր ջուր տաներ, ախպեր լվացվեր։ Սպ նիշան ուր ռանգ լե, ձիուն լե փոխեր էր։ Առաջ կարմիր էր, հմի դարձեր էր սև։ Մեկ սաթիլ կար, ուզեց մոտեն, թե տու ջուր խմեմ։ Առավ դրեց ձեռաց մեջ, մեկ էլ ձեռով զարկեց, շինեց քրդի սաչ, տվեց քրոջ, ըսեց՝ «Տար քու ախպեր հաց թխա վրեն ուտա, ջուրի մաղեն գա քու ախպոր կռիվ»։ Քուր վախեցավ, չգնաց ախպոր քով։ Մերն ելավ դուս, առավ էդ սաչ, գնաց տղի մոտ, թե քու քուր կասա, էտի իրիկվա մարդն էր, էն չէր սաթիլ զարկեր, երե սաչ ղրգե քեզի, թե հաց թխա կե, ջուր իմ տղեն գա քու վրա կռիվ։ Մսրամելիք մե թուղթ ճամփեց աստղեր զնկանցուն, մեկ թուղթ լե ճամփեց Դավիթի հորողբոր տղեներուն, մեկ լե հալբու խալիֆին, պիրադի եկան ուր մոտ, օր եկան մոտ, ասեց՝ «Ձեզանից մարդ եկերի, էս իրեք օր ինձ հետ խաց ա կերե»։ Ասացին՝ «Թագավոր, օր դու չկանչես, ով կիգա, մարդ չի եկե»։ Դավիթ ձին լցեց, էն կողմից եկավ։ Եկավ, ձեն տվեց, թե՝ «Մսրամելիք, դու թատիր երա, իմ աղեն եկավ քու վրա կռիվ։ Թե դու քու աղի ի՞նչն ես»։ Թե՝ «Ես իմ աղի ղայֆաչին եմ»։ Մեկ էլ գնաց, պտտվավ, եկավ, էլի ռանգ սպ նիշան փոխեր էր, ըսեց՝ «Մսրամելիք, քու թափթիր երա, իմ աղեն եկավ քու վրա կռիվ»։ Ասեց՝ «Դու քու աղի ի՞նչն ես»։ Ըսեց՝ «Ես իմ աղի չբրխչին եմ»։ Մեկ էլ գնաց, պտտվավ, եկավ, սպ նիշան փոխեց առաջի օրինակին, ձին լե, ինք լե, օր Մսրամելիքի հետ կերեր է, խմե, ձեն տվեց, թե՝ «Մսրամելիք, քու թափթիր երա, որ հիմա ղեն եկաւ քու վրայ կռիւ», ըսած ու ձիուց թռաւ, ըսած. «Դու քու աղի ի՞նչն ես», ըսած, «կամ հիմա սուն, աղէն ես եմ ու կամ», ըսեց, «էսքան մարդ որ եկեր ի, հմենով կռիւ կենիք», ըսին, «Չէ, մենք եկեր ինք թամաշա ենինք, դուք պտի կռվիք»։ Նոր էդտեղ Մսրամելիք ելաւ, կանաւ, ըսեց. «Ինչպե՞ս պէտք ա կռվինք»։ Ըսեց. «Դու մենծ աղբերն ես, ես պստիկ։ Ես կը չոքիմ, դու արի իրեք գուրզ զարկ, թէ մեռա կը մեռնիմ, թէ ապրա, դու չոքի, ես կը զանիմ»։ Դաւիթ սպնիշան համբուրեց, դրեց թագի տակ, Մսրամելիք յոթ շեմք չափեց, եկաւ, մեկ գուրզ զարկեց, Դաւիթ ըսեց. «Մեկ չիր ընկաւ գլխուս, գնա յոթ շեմք լէ չափա արի»։ Մսրամելիք գնաց, եկաւ, մեկ գուրզ էլ զարկեց, Դաւիթ ըսեց. «Գնա յոթն էլ չափա արի, մեկ խնձոր ընկաւ գլխուս»։ Մսրամելիք գնաց, եկաւ, մեկ լէ զարկեց, եղաւ իրեք։ Դաւիթ թռաւ, կայնաւ, Մսրամելիք տեղ բտեղ չոքաւ։ Դաւիթն ըսեց. «Էդ թագաւորներուն էսքան միլլաթ որ եկել եք, էս գուրզ կը բաշխեմ Աստծուն», ասեց, «էս գուրզ լէ կը բաշխեմ էսքան խոշունին, իմ մօր կաթին»։ Ասեց. «Էս մեկ գուրզ մնաց, զարկե՞մ»։ Ըսին. «Զարկ»։ Զարկեց, Մսրամելիք եղաւ երկու կտոր, մերն ու քուրը վրեն լացին։ Ինք ձին հեծաւ, քշեց աստղ Երզնկացու վրա։ Ըսեց. «Արի կռիւ ենինք»։ Ըսեց. «Դու զորպա ես, ես ֆանդով եմ, արի եղնինք աղբեր»։ Նոր էդտեղից ձին քշեց, գնաց Հալբու խալիֆի վրեն, ասեց. «Արի կռվինք»։ Ասեց. «Իմ բերնին չէ, որ ես քեզի հետ կռիւ ենեմ»։ Ասեց. «Վերև Աստված, ներքև քու տկի ձին, ինձի աղջիկ եղնի, քեզի տղա, եղնինք խնամի»։ Էտոր լէ իզին տվեց, գնաց, ձին քշեց հորողբոր տղեներու վրա, ասեց. «Արեք կռիւ ենինք»։ Ինքը չէր ճանչնա։ Ասեց. «Մենք քու հորողբոր տղեկներն ենք, դու Սանասարի թոռն ես, մենք Բաղդասարինն ենք, մենք եկեր ենք քեզի իմդատ պէտք ա ըլնինք»։ Ասեց. «Եկեք երթանք, ձեզի պատիվ տանք»։ Ասին, թե իզին տուր, մենք ետ դառնանք։ Ետ դառաւ, եկաւ, տեսաւ, որ մերն ու քուր լաց կեղնին աղբոր վրա, վերցուց ջանդակ, տարաւ Մսր, տարաւ, թաղեց, էնտեղ պատարագ երեց։